Գիտեք, այսօր առավոտվանից ազգային ժողովում շատ անկեղծ խոսակցություններ եւ ես ուզում եմ շարունակեմ այդ անկեղծ խոսակցությունը։ Այսօր պարոն Հովանյան, պարոն Մինասյան, պարոն Ամիջանյան այստեղ չի։ Ես եկա ձեզ մոտ ոչ միայն որպես ազգային ժողովի պատգամավոր, ես եկա ձեզ մոտ որպես քաղաքացի եւ որպես հայ։ Երբեք ինձ թույլ չէի տա գալ եւ այդքան համոզել եւ խնդրել, բայց կան որոշ արժեքներ, որոնց պարագայում դու իրավունք չունես քեզ ավելի բարձր դնես, քան օրինակ պետականությունը կամ երկրի անվտանգությունը։ Մենք երկար խոսեցինք, ազնիվ խոսեցինք ձեզ հետ։ Գիտեք, ձեզ թվում է դալիճը այս կողմում նստած բոլոր մարդիկ միակարծիք են բոլոր հարցերով, ոչ, մենք էլ ենք տարակարծիք։ Մարդիկ կան, որոնք հակասություններ ունեն, բայց գիտեք, կան մարդիկ Հայաստանի Հանրապետությունում, որոնք 30 տարի շարունակ, անկախ նրանից, թե ինչ է տեղի ունենում, ամուսնացած լինելով պետականության հետ, անում են այն, ինչ որ պահանջում է պետական շահը։ Պարոն Ովանյան, այսօր մեր գործընկերները նույնիսկ չհարգեցին մեր զոհվածների տրվող հիշատակը, ոտքի կանգնելով ազգային ժողովի դահլիճում։ Ինչ կա այս դահլիճի մեջ։ Սա մեր դահլիճն է, սա իմ ազգային ժողովն չի, ծերը չի, սա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է։ Եվ այսօր մենք այստեղ չափովեցինք միասնականություն, սա ամենամեծ խնդիրն էր, որը ազգային ժողովը պարտավոր է լուծել։ Ես եւս մեկ անգամ ներողամտություն եմ հայցում Հայաստանի Հանրապետության քաղաքացուց։